Բարև, սիրելի հետևորդներ, այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ Վայուսակի բռնակներ, որը գործվում է հելունով, բավականին ամուր է, քանի որ այստեղ գործելու ընթացքում թվում է, թե նաև ինքը շատ փոքր անցք է մնում, որովհետև մենք գործում ենք մեկ շարք ներքև։ Այս գործվածքը անգամ արևանը արևանին կարծում եմ անվճար ցույց չէր տա։ Սա որպես իմ փոքր կատակ։ Սա գործելու համար մեզ հարկավոր է, ես 0 համարով եմ գործել, բայց եթե դուք գործելու եք բայուսակի համար պարանթելերով, նա ավելի մի քիչ կոպիտ է, այդ դեպքում կարող եք օգտագործել 3-րդ համարի հելուն, ինքը ճիշտ է նույն չափսն ունի, բայց եթե արդեն 3-րդով գործեք, ինքը մի փոքր մեծ կլինի։ Նաև եթե ուզում եք ավելի հաստ, այսպես հաստ, դա արդեն կարող եք կախված է, թե քանի սյուն պետք է դուք հավաքեք։ Եվ այստեղ ինքը բավականին հեշտ է, եթե դուք ոնց որ պրոֆեսիոնալ, հա, պայուսակներ եք ուզում կարել, և այստեղ պետք է երկաթ տեղադրեք։ Իրականում այստեղ մոտավոր այսքան երկաթ է լինում, այսպես մտցնում են, և հետո փոքր իրերով, չգիտեմ, այստեղ ինչ-որ ամրացումներ են անում, ես ճիշտ ասած չունեի ձեզ ցույց տալու համար։ Եվ այստեղ էլ կրկին այսպես փակում եք, վերջում այսպես, և ամրացնում եք այդ երկաթները, ինքը շատ գեղեցիկ է լինում, շատ օրիգինալ, անգամ վաճառքի համար էլ ինքը շատ-շատ գեղեցիկ կլինի, եթե եւս ավելացնեք որևէ երկաթներ։ Ես կարող եմ ինչ-որ մի քանի օրինակներ ձեզ ցույց տալ, որպեսզի ավելի հեշտ կարողանաք հասկանալ ինչի մասն է խոսքը։ Ուրեմն, սա մի փոքր ուշադրություն է պահանջում, սա մի փոքր դրանով է բարդ, այսպես որ նայեք արդեն կերևա, ինքը բավական բարդ է, ուշադրության առումով, թե չէ գործելուն ընդամենը գործում եք ոչ թելով սյուն։ Մենք այսպես օղակ ենք անում ամիգուրումի, ներսում գործում ենք 8 ոչ թելով սյուն, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, եթե ուզում եք մի փոքր արդեն լայն, կարող եք 10 անել, այսպես իրան ձգում եք, սովորական խաղալիքներ գործելու նման, հիմա, ուրեմն, 2, 4, 6, 8, հաջորդ շարքը գործում ենք թելի, այս մեր հյուսքերի հետևի թելից, այստեղից, լավ կլինի հաշվելով, երկրորդ շարքը հաշվում եք, հետո արդեն բացարձակ հաշվելու կարիք չկա, 1, 2, 3, մի քիչ այսպես կորացնում եք դեպի ներս, 4, 5, 6, 7 և 8, ահա, այսպես իրան լավ կորացնում եք դեպի ներս, հիմա, նայք, այստեղ հաջորդ մեր սյունն է, հաջորդ մեր հյուսքն է, հա, այսպես ասեմ, այստեղ անցք կա, և այստեղ նախորդից մնացած, այսպես
կլորը նայեք։ Այս մյուսում էլ։ Նայեք, ինքը այսպես հյուսքն է, հա, նայեք այստեղ։ Դուք գործում եք այ այստեղից։ Հիմա մեկը գործեմ։ Սկզբում մի քիչ դժվար է երևում, հետո արդեն շատ պարզ է հիմա, որ ինքը փոքր է տարածքը։ Նայեք, ուրեմն այսա մեր հաջորդ գործելու հյուսքն է, հա, որ պետքա այսպես գործեինք։ Չենք գործում, իրան որ ներս եք դեպի հրում, նայեք այստեղ անցք կա, և անցքից հետո այստեղ նախորդից գործած այս, ոնց որ իրանց ես հետևի այսա։ Այսա գործում եք մեկ ոչ թելով սյուն, հետո որ պտտեցնում եք այս հաջորդը, նայեք սա սովորական, որ պետք է մենք հիմա գործեինք, դա է։ Սա թողնում եք, այստեղ անցք է երևում, անցքից հետո անմիջապես սա, այստեղ վերցնում եք սա, գործում եք կրկին, սա պետք է գործեիք, թողնում եք այստեղ անցք, այսպես անեմ, որ պարզ լինի, մենք պետք է գործեինք այ այս հատվածից, չէ, այս անցից պետք է գործեինք, այս հատվածներից, բայց մենք անցնում ենք մեկ հարկ ներքև։ Նայեք, հիմա սա պետք է գործեինք, թողնում ենք, գործում ենք սա։ Սա պետք է գործեինք, սա թողնում ենք, այստեղ անցք կա, ու անցքից հետո անմիջապես այստեղ թել կա, այդ թելից եք գործում, որ այսպես նայում եք, ոնց որ իրանց այ այստեղից, այս, այս հետևի թելիկներից եք գործում, կրկին, պետք է գործեինք սա, չենք գործում, այստեղ անցք կա, ու անցքի անմիջապես հետևը սա է, կրկին, պետք է գործեինք սա, այսա, դա չենք գործում, այստեղ անցք կա, անցքից հետո, եթե գործվածքը ձեր ձեռքում լինի, գործեք, կարող եք սկզբում գործել մի փոքր ավելի շատի վրա, որ ավելի պարզ երևա, հետո արդեն փոքրացնեք, կամ եկեք ես հիմա մի անգամից շատի վրա ցույց տամ, որ ձեզ համար ավելի պարզ լինի։ Երևի փոքր է, այդպես կարողա չհասկանաք։ Հիմա կհավաքեմ 15 սյուն, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13 թող մնա, այստեղ նորմալ չի փակվում անցքը արդեն։ Հիմա այս հետևի թելիկներից գործում ենք ամբողջը, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13. Ես հիմա, որ գործեցի 13, դուք հասկացեք, որ պետք է ինքը ստանդարտ է, եթե ստանդարտ գործում եք ամբողջ չափսերով, պետք է գործեք 8 հատ, 8 սյուն ընդամենը։ Հիմա նայեք, այստեղ ավելի պարզ կերևա։ Նայեք, սա պետք է գործեմ,
Սա չեմ գործում։ Այնպես պատտեցնեմ։ Սա չեմ գործում։ Այստեղ անցք է անմիջապես իրանից հետո։ Եվ հետո այստեղ թելիկ։ Սա պետքա գործեմ, չեմ գործում։ Այստեղ անցք է անմիջապես իրանից հետո, այստեղ այստեղ, նայեք։ Այսա։ Ահա, հիմա պետքա գործեմ սա, չեմ գործում, այստեղ անցք է, և հետո արդեն այս թելը։ Արդեն մեծի վրա պարզ երևում է։ Սա պետքա գործեմ, սա չեմ գործում, անցք է, ու հետո նայք է թելիկը երևում է։ Նայք իրա հետևում ևս մեկ թելիկ է կա, այդ թելիկը կարեք չվերցնել։ Սա պետքա գործեմ, սա չեմ գործում, հետևը այստեղ անցք է, և այստեղ է սա արդեն պարզ երևում, որ մի քանի շարք բարձրանում եք, ինքը արդեն պարզ երևում է այդ թելիկը։ Կրկին, սա պետքա գործեմ, այստեղ անցք, և այսա։ Գործում եմ այս թելիկներից։ Սա։ Նայք, սա պետքա գործեմ, այստեղ անցք է, անցքից հետո անմիջապես այս թելն է։ Սա և սա։ Այս սկիզբը մի փոքր դժվար է, հետո արդեն այնքան պարզ է երևում, որ արագ-արագ գործելով բարձրանում եք։ Այսպես նախորդ շարքերից ենք գործում։ Ահա, այսպես անցքն է, սա, անցքն է, սա։ Եթե դուք էլ ինչպես ձիք եք գործում, մի քիչ կդժվարանաք, բայց այս ցանց համար ավելի լավ է, որ ձիք գործեք։ Ահա, սա արդեն մի փոքր լայն, չնայած սա չի երևալու։ Այդ հիմա գործում եմ այս սրանից։ Եթե էլի անհասկանալի որևէ բաներ կլինեն, կարող եք ինձ գրել։ Նայեք, սա պետքա գործեմ, այստեղ անցքն է, և այ այստեղ այդ թելը։ Ես ճիշտ ասած, առաջին շարքը գործելու ընթացքում հաստ ասեղով եմ հանել այս թելիկները, նոր գործել կրկին, այստեղ անցքն է, եթե այսպես իրան ոնց որ ծալեք, պարզ երևում է, հա, ու այսպես արագ-արագ կգործեք։ Այս առաջին սյունը ոնց որ ծալում եք այսպես դեպի ներս։ Որ ծալում եք, արդեն հեշ են թելիկները։ 1, 2, 3, եթե դժվարանա կգրեք,
Ավել չբարձրանամ, այսպես որ գործում եք, արդեն ինքը այսպես գծիկներ է առաջանում, ինչպես որ այստեղ։ Այստեղ առաջինը կարող եք իրոք, եթե դժվարանում եք, ասեղներով թելիկները բարձացնեք, հետո նոր գործեք, հետո ինքն իրան արդեն բավականին հեշտ գործվում է։ Սա արդեն թեքվում է դեպի ներս, և այստեղ երևում են թելիկները։ Որ ձեր ձեռքում լինի, ավելի պարզ կտեսնեք։ Ահա, հեսա թելիկը։ Հեսա թելիկը։ Այսօր այսքանը։ Նաև ցույց կտամ մի քանի պայուսակների դիզայն։ Բավականին հեշտ է գործել պայուսակը, միայն ներսի աշխատանքն է դժվար, եթե ցանկանում եք իհարկե կտորով և ցեփով, գրպաններով պատրաստել, բայց արդեն դա պետք է մի փոքրել կարելու հետ ձեր ունենաք, որպեսզի կարեք, իսկ այսա արդեն շատ կգեղեցկացնի ձեր գործվածքը, ինչպես որ ինչ գործվածք էլ որ գործեք, սա բոլորի հետ էլ շատ սազում է։ Այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Պակա։